թե այդ վերահսկողությունը ի՞նչ է, ի՞նչ բան է, գազան է, անշունչ առարկայա, չենք ասում։ Գազանին կամ անշունչ առարկայի Ջահանգիրյանը փնտրում է ազգային ժողովի կանոնակարգում։ Պնդում է, որ մի կողմից սահմանադրությամբ խորհրդարանին վերահսկողական լիազորություն է տրվում, մյուս կողմից օրենսդրական փոփոխությամբ դա սահմանափակվում է, ստացվում է մեխին ու նալին։ Այս խնդիրը ընդհանրապես բաց է։ Օրենքը փոխելով փոխում են գրեթե ամեն ինչ, սկսած նրանից, որ պատգամավորական լեքսիկոնից հանում են երրորդ քառորդ բառերը, նիստերը կլինեն երեք շաբթից մինչև անվերջություն, կավարտեն երկորակարգը սպառեն, դա կարող է տևել 5 օր, 6 օր եւ նույնիսկ 1 շաբաթ։ Օրակարգը սահմանելու է падգամավորական խորհուրդը, նիստից 1 օր առաջ։ Այդտեղ ամեն ինչ պարզ է։ Թերթեցին անցան ու падգամավորին խմբակցությունից հեռացնելուն հասան։ Դուրս գալուց հետո падգամավորը ինչ կարգավիճակ ունի, այսինքն ինչ իրավունքներից կարող է օգտվել կամ չօգտվել, եւ նրա մանդատը պահպանվում է թե ոչ։ Հովանես Սահակյանը սահմանադրությունն է հիշեցնում. խմբակցությունից հեռացնելով պատգամավորին մանդատից զրկել չեն կարող։ ԲՀԿ-ական Լևա Խաչատրյանը դեմ է։ Ռեյտինգային կարգով ազգային ժողով եկող պատգամավորին հենց մանդատից զրկել է պետք։ Նույնը չէ, մանդատը տրվել է ազգային մանդատը մանդատական։ Չէ, ռեյտինգայինն էլ է համամասնականի մասը։ Լևա Խաչատրյանը շրջվեց դեպի կողքը տեղավորված ու իրենց կուսակցությունից դուրս եկած Տիգրան Օրիխանյանը, ու հենց նրան օրինակ վերեց։ Դա կատակի վերածեցին ու առաջ անցան։ Ինչ որ պահի հանրապետական Վահրամ Մկրճյանն ու Ուրիխանյանը սկսեցին միմյանց հաջողախոսություններ անել։ Որպես նպավորական մարդ, որպես իրական խորհրդարանի հատուցներ գործունեության մտահոգ եւ իրապես մտահոգ անձնություն, երիտասարդ ու շնորհալի համակարգային միջոց փոստումներ։ Նրանց հարևանությամբ նստած դաշնակցականն է հանրապետականի կոալիցիոն գործընկերը, ոչ այնքան խանդով, որքան զարմացած, փորձեց ճշտել, ինչ է տեղի ունենում։ Դրությունը փրկեց Լևա Խաչատրյանը թեման փոխելով։ Նոր օրենքով էլ պիտի ազգային ժողովի փոխնախագահները երբ ուզեն, ում ուզեն մեկնաբանեն, կոճակն անջատեն, Ջահանգիրյանը լրացրեց։ Երկուսը քիչ էին, հիմա 3 փոխնախագահ կլինի։ Փոփոխությունից հետո քննարկումների գլխավոր հարթակը կլինեն հանձնաժողովները, գլխավոր բախումների ճակատը հենց դրանք են լինելու։ Շաքե Ղազարյան, Խաչատուր Եսայան, ժամ լրատվական։